հուլիսի 20-ին Երևանում բարձրացավ հասարակական տրանսպորտի սակագինը։ Նախկին 100 դրամի փոխարեն Երևանցիներն այժմ վճարում են 150 դրամ։ Խնդիրը մտահոգիչ էր նաև վանաձորցիների համար, այստեղ ստեղծվել է ընդդեմ վանաձորում տրանսպորտի թանկացման քաղաքացիական նախաձեռնություն։ Հասարակական տրանսպորտի ուղևարձի թանկացման դեմ պայքարող երիտասարդները ոչ թանկացումներին մի խթանեք արտագաղթը, ոչ գծատերերի կամայականություններին 100 դրամից ավել չենք վճարելու և ոչ մի որոշում առանց հանրության մասնակցության գրառումներ պարունակող պաստառներով Վանաձորի քաղաքապետարանի դիմաց կազմակերպել էին բողոքի ակցիա։ Այդ որտեղ է գրած, որ ժողովրդավար անվանվող երկրում Որոշումներն ընդունվում են նման հանրային նշանակություն ունեցող որոշումներն ընդունվում են առանց մեր Վանաձորի քաղաքացիների կարծիքը հաշվի առնելու։ Մեր այսօրվա պահանջը կոնկրետ հանրային լսումներ կազմակերպել, շահագրգիռ բոլոր կողմերի մասնակցությունը պատշաճ ապահովելն է։ Առանց հանրային լսումների թույլ չենք տա մեր քաղաքում առանց մեր մասնակցության որոշում ընդունվի։ Սա հանրային որոշում է, հանրային նշանակություն ունեցող հարց է և հանրային լսումները պարտադիր են այստեղ։ Ակտիվիստները քաղաքապետին ներկայացրեցին իրենց հանրային պահանջը, նրանք կազմակերպել էին նաև ստորագրահավաք։ Մենք գնալու ենք մինչև վերջ, մենք այս երկրի տերն ենք, մենք պահանջելու ենք մեր իրավունքները և մենք շատ լավ գիտենք մեր պարտականությունները և սահմանադրությամբ ուրեմն մեզ տրված իրավունքները և պարտականությունները։ Ակցիային մասնակցում եմ նրա համար, որովհետև օրեցօր մեր կյանքը վատանում է, շատ է վատանում, բոլորին վերաբերում, քաղաքը դատարկվում է, այսօր տրանսպորտը, այսօր վաղը Երևանում թանկացելա, Վանաձորում էլա թանկանալու, Վանաձորում է 100 դրամը շատ է, մեկը, եթե թանկացավ մենք 100 դրամից ավել չենք տալու, 100 դրամից ավել մենք փող չենք գցել վարորդ, վարորդը չի օգտվել, վարորդը մեզ նման քաղաքացի է, այդ գծատերերին ա գնալու, նրանք աշխատում են ոչ թե 20% շահույթաբերությամբ, համոզված եմ, նրանք 40-50% շահույթաբերությամբ են աշխատում։ Ընդհանրապես չեմ վճարի, երթևեկ եմ և ոչ մի կոպեկ չեմ վճարի, ինչքան վճարել եմ, սա բավականա մի քանի տարվա համար իրանց, ես ավել եմ վճարել։ Խնդրի վերաբերյալ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը նշեց, որ դեռևս համապատասխան կազմակերպությունները թանկացման մասին քաղաքապետարան չեն դիմել։ Դեռ տրանսպորտային կազմակերպությունը մեզ գնային առաջարկ չի ներկայացրել, որպիսի մենք մասնագետների հետ քննարկենք, տեսնենք ինչքանով է համապատասխանում իրականությանը և ինչքանով չի համապատասխանում, նոր նրանից հետո հանրային լսումների ինստիտուտը արդեն կաշխատեր։ Վերջնական չեմ ասում, կարող առաջարկը բերեն, մենք ինքներս մասնագետների հետ քննարկենք և տեսնենք, որ թանկացում չի լինելու, կամ լինելու է 20 դրամ, 30 դրամ, 50 դրամ, կամ չգիտեմ ինչքան, դեռ մենք հանրային լսումների հետ կապված որևէ ցուցանիշ չունենք։ Ըստ քաղաքապետ Սամվել Դարփինյանի, տրանսպորտի թանկացման հետ կապված կա ևս մեկ խնդիր։ Եթե տրանսպորտի կազմակերպությանը մենք ասենք զգալով, որ գինը պետք է բարձրանա, բայց թույլ չտան, հիմա էլ հակառակ բանը կունենանք։ Ես դրանք բոլորն էլ իմ մեջ քննարկել եմ, նրանք կասեն, եթե 100 դրամի մեջ մենք չենք տեղավորվում, չենք աշխատում, ընդամենը չենք աշխատում, այդ դեպքում ինչ ենք անում, ամբողջ քաղաքի հասարակությանը թողնում ենք առանց տրանսպորտ, բայց նաև լավ եմ հասկանում, որ եթե դա իրոք այն խնդիրն է, որ այսօր իրոք տրանսպորտային կազմակերպությունը չի կարող 5 գներով աշխատել, մենք պետք է հասարակական քննարկման նաև գտնենք այն ամենառեալ վարձավճարը, որը մենք կարող ենք սահմանել մեր տրանսպորտի համար։ Իսկ ակտիվիստներին նշեցին, որ նրանք շարունակելու են նմանատիպ բողոքի ակցիաները իրենց ձայնը լսելի դարձնելու և խնդրին լուծում տալու համար։ Միքերուստա ընկերություն, Լուրեր։